Այս բուկետը արժի 12,000 դրամ։ Այստեղ ունենք 13,000, ամենավերջինը 14,000, ներքևինը 9,000։ Վաղվանից մեկնարկում է կանանց մեկամսյակը, որը նվերաշատ շրջան է կանանց համար և ծախսատար տղամարդկանց համար։ Արմլուրը կենտրոն վարչական շրջանի ծաղկի սրահներից փորձել է պարզել՝ գնային ինչ փոփոխություններ են կրել ծաղիկները և արդյոք դրանք թանկ են նախորդ տարվա համեմատ, թե ոչ։ Իրանց մենք ճյուղով ենք վաճառում, իրանց ճյուղը 1300 դրամից սկսում է, իրանք գլուխներով են էլի, իրանց վրա 7-8 գլուխ, այս տարբերակներն են։ Պիոնանմանների վրա մի քիչ իրանք ավելի քիչ են գլուխները, հատը 1000-ով ենք տալիս։ Իսկ Այդպես։ Իսկ այն արդեն պատրաստի փնջերը ինչ արժեն։ Պատրաստի փնջերը 7-8 հազարից սկսվում են։ Մարեմներ ունենք մինչև 17-8 այդ կողմերում։ Իսկ մարտի 8-ին ընդառաջ թանկացումներ նկատում եք։ Մեր խանութում ճիշտն ասած ստանդարտ են, մենք տենց տոների հետ կապված թանկացումներ չենք ունենում։ Մեր մոտ ինչ գին կա, մեր հաճախորդներն էլ գիտեն, երբ որ մեզ մոտենում են, արդեն արժեքը հստակ գիտեն։ Մենք մշտական հաճախորդներ շատ ունենք մեր խանութում։ Իսկ ամենաշատը ինչ ծաղիկներ են գնում մարտի 8-ին։ Մարտի 8-ին Օրինակ հիմա գարուն է, կակաչներն են։ Կակաչների սեզոնն է, որ գալիս են ավելի շատ կակաչներին են ուշադրություն դարձնում, բայց մեր խանութում տենց հստակ ինչ-որ սահմանափակում չկա էլի։ Այս ծաղիկները մեր ամենաշատ վաճառքի ծաղիկներն են։ Իրենց իրականում մարդիկ շատ են սիրում ու շատ են գնահատում։ Այն ամեն անցնողն էլ իրենց հարցնում է էլի իրենց մասին, ինչպես ենք իրենց խնամում, թեկուզ վաճառքի առումով։ Մենք իրականում իրանից շատ-շատ ենք ունեցել, ուղղակի այս մի քանի օրվա մեջ ամբողջը վաճառվել է ու ընդամենը մնացել է 4 հատ։ Իրա գնայինը մի քիչ շատ է, բայց իրան իրոք շատ-շատ են գնահատում։ Հատը 20,000։ Իսկ այստեղ ուրիշ ինչ ավելի մատչելի ծաղիկներ կան, որոնք Մյուս հողային ծաղիկներն են, իրենց արժեքը 5000 են, այս կողմում 4000 են, մյուս կողմում արդեն 3, 3,5։ Մարտի 8-ին բացի ծաղկեփնջերից փափուկ խաղալիքներն էլ են վաճառվում։ Այո, իհարկե, մեր արջուկները սկսվում են իրենց արժեքը 6000 դրամից, 6000 դրամից մինչև 15,000 ունենում ենք։ Ունենում ենք նաև պատվերով արջուկներ էլ, 1 մետր բոյով և ավելի։ Խանութում հիմա իրենք, հա, իհարկե, պահանջարկ շատ-շատ կա։ Հիմա խանութում մենք չունենք ցուցադրված, բայց պատվերով ունենում ենք։